Բարև ձեզ, Տեր Մակար։ Ողջ է, աստվածօրհնի ձեզ։ Տեր Մակար, այսօր Սիսիանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում եկեղեցու հովիվ Պարքև քահանայի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի Արթուրը ստանձնած Նիկոլ Փաշինյանի միջև տեղի ունեցած միջադեպը համացանցում լայն քննարկման առարկա դարձավ, մասնավորապես տարբեր այսպես կարծիքներ հնչեցին, մի մասը նշեց, որ եկեղեցու հովիվը դուրս է հրավիրել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, մի մասն էլ նշեց, որ նրան այսպես անտեսել է, եկեղեցուց դուրս հրավիրել է կամ եկեղեցի մուտք գործելու արգելքը կոչվում է բանադրանք, եւ իսկ բանադրանքի են ենթարկվում կռապաշները, աղանդավորները կամ առհասարակ դավաճանները, հա, կխնդրեի որպես հոգեվորական, որպես Յունիքի թեմի առաջնորդ ներկայացնեիք իրական իրավիճակը, ինչ է կատարվել իրականում եւ ինչ գնահատական եք տալիս դուք որպես հոգեվորական։ Այսօրվա դեպքի հետ կապված ես իմ գրավոր խոսքը ասել եմ արդեն, եւ իմ ցավը եւ ափսոսանքն եմ հայտնել տեղի ունեցած միջակայքի հետ կապված, եւ որը տեղի որի կվել է շահարկումներ, սատրանքներ, ինչպես նաեւ բռնության կոչեր, դա ինձ համար մեծ ցավ եւ վրդովմունքի տեղի կա տվել, բայց արդեն հետեւյալը դերայդը հետևյալը, որ չի ցանկացել բարևել, եւ որևիցե մեկի այս դեպքում վարչապետին չի հրավիրել եկեղեցու տոր։ Եկեղեցու տոր մենք հրավիրում ենք այն դեպքում, երբ որ ազատերվածը, ճիշտ եք ասում, հաղորդությունից զրկված անձի, բայց մենք այդ դիազորությունները չունենք, որ որևիցե մեկին այս պահին հաղորդությունից զրկենք, շատ ճիշտ դեպքեր են եղել նա, որ բանադրանքը տեղի ունեցել եւ հաղորդությունից զրկել են ինչ-որ մի անձի։ Եվ կարծում եմ, որ այս ամենը ինչ-որ շահարկվել է, կամ կոչերը հնչել եկեղեցու դեմ, քահանայի դեմ, թե ինչ-որ կարծում եմ, նման այդ հարցերին կարծեմ անգամ մարդու իրավունքների պաշտպանն էլ անդրադարձել, շատ մարդիկ են անդրադարձել, որը որ ճիշտ չի։ Իսկ քահանա որպես քաղաքացի, որպես մարդ, իրավունք ունի որևիցե մեկին ձեռքով բարևելու կամ չբարևելու, եւ թեմի առաջնորդը կամ որևիցե մեկը արդեն չի կարող հանդիսանալ տվյալ անձին կոչելու, բարևելու կամ չբարևելու համար։ Կարծում եմ այսքանն է տեղի ունեցել, ես տեղում չեմ եղել Սիսիանում, ես եղել եմ մի հատվածում, որտեղ որ ցույց տամ ժողովրդի տարածքում կամ ինչ-որ վեցեր բանին է, մեկ այլ հոգևորականի հետ իմ ծառայությանն եմ եղել, եւ այդտեղ կարծում եմ մեծ, չգիտեմ, աղմուկի կարիքը չկա։ Շատ լավ, Տեր Մակար, տեսեք, եկեղեցու օրենքներով նորմալ է, որ օրինակ քահանային ձեռք մեկնած քաղաքացու ձեռքը մնում է այսպես օդում։ Քահանան իրավունք ունի որևիցե մեկին չբարևելու, երկրորդ քահանային ձեռք չեն մեկնում բարևում եւ անցնում։ Եթե ճիշտ օրենքով եք ուզում նայել, պետք է խոնարհվեն եւ քահանայի աչքը ապրեն, ինչպես որ ապրեն Քրիստոսի աչքը, որովհետև քահանայի աչքը օծված է։ Բայց այս պարագայում կարծում եմ քահանան էլ որպես անձ, մարդ, ունի զգացմունքներ եւ ապրումներ, եւ իր համար կա ունենալ տարբերակը եղել կարծում եմ տարբերակը։ Ոմանց համար կարծումների չէ, իսկ ոմանց համար ընդունելի։ Հիմա ում համար որ ընդունելի չէ, իրենք ճիշտ են, ում համար ընդունելի նրանք սխալ են, կարծում եմ այդպես չէ։ Այստեղ ոչ թե հոգևորի հարցն է, չէ, այստեղ ուղղակի վերաբերմունքի հարց է, մոտեցման հարց է։ Տեր Մակար, իսկ այսօր Պարքև քահանայի անվտանգությունը երաշխավորված է, դուք վստահ եմ խոսել եք նրա հետ միջադեպից հետո, հա, ինչ որ մտավախություններ, մտահոգություններ ունի քահանան։ Չեմ կարծում, որ մեր ժողովուրդը իջել է այն ցած
հայ վրա ձեռքը բարձրացնեն, չէ՞ դրա մի քանի հոգի է, որ փորձեր են ինչ-որ բան ասել կամ անել, փորձ ունենալով հայտի դեպքերը մարդուին, բայց իրենց մոտ չի ստացվել դա, որովհետև Սյունիքը հավատացյալ ժողովրդով հարուստ է, և իր ժողովուրդը կազմած է եկեղեցու եկեղեցականի կողք, ուրեմն մեկը նման բան թույլ չի տա։ Տերմակար, այս միջադեպի հետ կապված անմասն չմնաց նաև ձեր անձը, ձեզ կապեցին նաև համացանցում, վստահ եմ դուք ինքները տերտերյակ եք կարդացել եք, որ ձեր անձը կապեցին տարբեր քաղաքական գործիչների հետ, տարբեր հոգևորականների հետ, սա ինչպես կմեկնաբանեք։ Չեմ ուզում ինքներ իրենց մակարդակին հավասարվել իրենց, բայց մի պարզ խորհուրդ կտամ իրենց, որ որևիցե բան անելու համար պետք չէ որևիցե մեկին սևացնեն, որ իրենց անունով բարձրանան, այդ դեպքում ավելի աստու աչքից կընկնեն և մարդկանց աչքից կընկնեն, ինչ որ ներկայացրել էին իմաստ հետ կապված բացարձակ իրականությունը չի համապատասխանում, ուղղակի մոտ ժպիտ առաջացրեց, ինչ եմ ասում ժպիտ, որովհետև իմաստունները ժպտում են, հիմարները դիտավում են, ինչպես ասում է Սողոմոն իմաստունը, կապ չունեի ես այդ ոչ մի միջադեպի հետ և ոչ մեկին հրանք չէի տվել, որ նման վերաբերմունք ունենան, որևիցե մեկի նկատմամբ, և բոլորը կվտայեմ, որ Սյունյասենի հոգևորականները ազատ են և ազատ եղել են իրենց կարծիքը արտահայտելու, որևիցե մեկը չի բռնացել և չէր բռնանալու նրանց կարծիքի վրա։ Իհարկե, եթե լինեն ոչ պարտիշտ խոսքեր, արտահայտություններ, եկեղեցականի ոչ հարիր բանվանք, ցանկացած հոգևորական կարժանանա համապատասխան աճի կարգախաղական հանձնաժողովի ճիշտ ճանապարհը անցնելուց հետո։ Տեր Մակար, և ամփոփելով մեր զրույցը, կխնդրեի նաև ձեր գնահատականը որպես հոգևոր հովիվ, որպես Սյունյաս թեմի առաջնորդ, Սյունիքում տեղի ունեցող այս վերջին երկու օրին տեղի ունեցող գործընթացներին, հա, ակնհայտ է, որ Սյունիքը ըմբոստացել է, որ Սյունիքի տարածքներ են զիջվում և ժողովուրդը անհանգստացած է, քանի որ ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա են փաստորեն գտնվելու հակառակորդից, հա։ Ուրեմն ասեմ ձեզ հետևյալը, ես ինֆորմացիան ոչ թե ստանում եմ այսպես կոչված Facebook կոչվածից կամ չգիտեմ որևիցե մի տեղից, այլ հակառակը ես շփվում եմ ժողովրդի հետ տարբեր առիթներով, տարբեր խաղի, դա կլինի աղկա, դա կլինի հարուր, դա կլինի չգիտեմ ինչ կյանքով ապրող կամ պարզ հավատացյալ, մաքուր հավատացյալ անձնավորություն, և բոլորից լսելով կարծիքները, խոսքերը ես գալիս եմ եզրահանգում, որ Սյունիքում Սյունիացին քաջա, խուճա չի ապրում, չի վախենում թշնամուն, բայց իրականության հետ նաև չի կարողան համակերպել։ Եվ մեծամասամբ Սյունիաց աշխարհում այս ամեն ինչ ինչ-որ տեղի ունենում, Սյունիքի ժողովրդի և ընդհանրապես հայ մարդու սրտով չի կարծում եմ, այդ թուղթը ստորագրող անձնավորության սրտով է չպետք է լինի, եթե ինքը ընդունում է հայոց ցեղասպանություն, ընդունում է հայերի տառապան, կորցրած, կորցրած է հետ բերելու գաղափար, ցանկացած հայ մարդ համար ցավը, և Սյունիքում այս առումով, որ միշտ երել են առաջիկից, առաջնակետում, տեսել են առաջին պատերազմը, տեսել են պատերազմի կարնությունները և տեսել են հաղթանակը, չեն կարողանում հեշտությամբ համակերպել թշնամու ներկայության հետ, այո, Սյունիքը մեծամասամբ երկու կողմից կարծես ստացել է առաջիկից։ Տեր Մակար, ունեք խոսք ուղված նաև վարչապետի աթոռը զբաղեցրած անձին Նիկոլ Փաշինյանին։ Ես որևիցե մեկին չեմ ուզում խոսք ասել, ես Սյունյաս թեմը և իմ թեմի ժողովրդի հետ եմ խոսում և իմ ժողովրդի կարծիքը կիսում եմ,
Որևիցե մեկին ցանկություն չունեմ ինչ-որ բան ասելու, կարծում եմ վարչապետին ասողը ես չեմ եւ եկեղեցին իր դիրքորոշումը իր հայրապետների խոսքով արտահայտել է։ Շնորհակալ եմ, Տեր Մակար։ Ոնց չեմ, Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալ եմ։